Numem zes, Iisus Hristosi anunov, iev aisor ievs sharmakum enk mer urikh yeteri mej asto khoske detargelu usumnasirelu iev khoski himki vra mer havatka el aveli hastatelu. Vstahem vor es oreri mej yurakanchures aveli aveli motetsel enk astun iev aveli u aveli hastatvel enk Asta խոսքի ճշմարիտ հիմունքների վրա։ Եվ ամուսնացած եմ, որ դուք պաշտպանված եք, բոլորդ պաշտպանված եք Աստծո հզոր ձեռքի ներքո, ապահով կերպով դուք եւ ձեր ողջ երդաստանը Իսուսի զորավորանում։ Օրհնում եմ ձեզ եւ խոսում եմ ձեր կյանքի մեջ Աստվածային օրհնության լիությունը, պահպանությունը Իսուսի զորավորանում։ Վստահ եմ, որ գիտակցում ենք երկրում կատարվող իրավիճակները եւ դրան համապատասխան մենք դեռ չունենք ընդհանուր ծառայությունը այստեղ այս վայրում, բայց ունենք գոնե հնարավորություն այս ծառայության միջոցով խոսքը լսենք եւ հասանելի լինի խոսքը ամենքի սրտերի մեջ։ Ուզում եմ իմանաս, որ օրեր են գալու, որ այս օրերի համար, այս ներկա օրերի համար մարդիկ երանություն են տալու։ Չեմ ուզում միասթափեցնեմ քեզ, բայց ուզում եմ իմանաս, որ Աստծո խոսքն ասում է, որ վերջին օրերին չար ժամանակներ են լինելու եւ այնպիսի մի իրավիճակներ, որ երբևիցե տեղի չեն ունեցել։ Եվ դա խոսում այն մասին, որ ես ու դու պիտի մեր հավատքն ավելի ամրապնդենք Աստծո խոսքի վրա եւ ավելի մղվենք դեպի Տերն, ավելի կարճենք իր խոսքիցը, որ կարողանանք ամեն դժվարին իրավիճակների մեջ հաղթանակած կերպով անցնենք եւ վայելենք իր ներկայությունը մեր կյանքի մեջ Իսուսի անունով։ Անդրադառնալով Աստծո խոսքին, մենք տեսնում ենք առաջի թագավորած 4-րդ գլխում հեղի քահանայի քահանայության ժամանակ Աստծո ուխտի տապանակը դուրս տարվեց Իսրայելի ժողովրդից, թշնամին Աստծո ուխտի տապանակը վերցրեց Աստծո ժողովրդից, եւ Աստծո ժողովուրդը թեպետ շարունակում էր կոչվել որպես Աստծո ժողովուրդ, բայց այդ ժողովրդի մեջ բացակայում էր Աստծո փառքի ներկայությունը։ Ուխտի տապանակը խոսում է Աստծո փառքի ներկայության մասին։ Թշնամին տարան Աստծո տապանակը Աստծո ժողովրդիցը, ժողովուրդը շարունակում էր կոչվել որպես Աստծո ժողովուրդ, բայց նրա կյանքում այդ ժողովրդի մեջ բացակայում էր Աստծո փառքի ներկայությունը։ Գիտենք, որ 5-րդ գլխի մեջ գրված է, որ փլշտացիները Աստծո տապանակը տարան իրենց երկիրը եւ դրեցին Դագոնի տան մեջ, Դագոնի կուրքը։ Դա համարվում էր փղշտացիների ամենամեծ, ամենահզոր աստվածը եւ դա մեծագույն մի կուրք էր։ Աստծո ուխտի տապանակը դրվեց այդ տան մեջ, եւ երբ որ առավոտ եկան փղշտացիքը, տեսան, որ իրենց աստվածը, իրենց կուրքը երեսի վայր վրա ընկել է Աստծո ուխտի տապանակի առաջին, համարեցին, որ դա պատահականություն է, եւ իրենց կուրքին, իրենց չաստուն նորից դրեցին իրենց տեղը, իր տեղը, բայց հաջորդ առավոտ, երբ որ ներս մտան, տեսան, որ այդ կուրքը ոչ միայն ընկել է երեսի վրա, այլ նա կոտրատվել է ամբողջությամբ։ Եվ այս կատարված բանը փղշտացիների մոտ վախ ու սարսափ առաջացրեց։ Սրանով Աստված ուզեց փղշտացիներին ցույց տալ, լսի ուշադիր, սրանով Աստված ուզեց փղշտացիներին ցույց տալ, որ Իսրայելը պարտվեց, Աստծո ժողովուրդը պարտվեց ոչ թե նրա համար, որ Աստծո զորությունը պակասել էր, ոչ թե նրա համար, որ Աստված ուղղակի անկարող էր պահպանելու իր ժողովրդին, այլ դրանով իսկ ցույց տվեց, որ իսրայելացիք ոչ ճիշտ կերպով էին վերաբերվում Աստծո փառքի ներկայության հետ, ոչ ճիշտ պաշտամունք էին մատուցում Աստծուն, ոչ ճիշտ ծառայություն էին մատուցում Աստծուն, եւ իսրայելացիների մեջ, Աստծո ժողովրդի մեջ արդեն տեղ էր գտել կուրքապաշտությունը, որը ըստ Աստվածաշնչի դա սրբապղծություն էր։
Եվ փոշտացիկ իրենք հասկացան, որ իսրայելացիկ իրականում պարտվել են ոչ թե իրենց աստծո տկան լինելու պատճառով, այլ իրենց սխալ կյանքի պատճառով, սխալ վերաբերմունքի պատճառով, որով որ անարգել էին աստծուն։ Ուզում եմ իմանաս, որ տեղեր կա, որտեղ տեսնում ես քո կյանքի պարտությունը, դա չի նշանակում, որ Աստված չի կարող քեզ դուրս բերել այդ իրավիճակից, այլ դա նշանակում է, որ Աստված ուզում է, որ դու այդ իրավիճակների մեջ սովորես, խրատվես և տեսնես քո սխալմունքները և դրանից դուրս գալով շտկես քո սրտի դիրքը, կարգավիճակը Աստծո առաջին, որովհետև գիտենք, որ Աստծո փառքի ներկայության մեջ որևիցե կուրք և որևիցե թշնամու ներգործություն չի կարող դեմ կանգնել Աստծուն։ Եսայի 19:1-6 համարներում գրված է այսպես. «Ահա գալիս է զորած Տերը»։ Ուշադիր ես, Եսայի 19:1-6 համարներում. «Ահա գալիս է զորքերի Աստվածը, Եհովա Սաբաոֆթը»։ Եվ ասում է. «Թշնամին ամբողջությամբ սարսափում է Աստծո փառքի ներկայությունից»։ Նա դողում է, նրա կուրքերը ահով սարսափով պատված են և հալվում են Աստծո փառքի ներկայության մեջ, կուրքերը, չաստվածները, թշնամու ողջ ներգործությունը հալվում է Աստծո փառքի ներկայությունից և գրված այստեղ, որ նրանք խափանվում են։ Ուրեմն տեսնում ես, Աստծո փառքի ներկայությունը խափանում է թշնամու ողջ խորհուրդը, ծրագիրը, նպատակը, բայց շատ կարևոր է, որ Աստծո փառքի ներկայությունը գա իմ ու քո կյանքի մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր ծառայությունների մեջ, մեր գյուղի, քաղաքի, մեր երկրի մեջ, բայց դրա մեջ ես ու դու ունենք մեծ պատասխանատվություն։ Համաձայն ես դու ինձ հետ, թափարի ձեռքը դու ասա, ես դրան համաձայն եմ։ Ալելույա։ Ուրեմն այստեղ տեսնում ենք, որ փղշտացիները սարսափեցին տեսնելով Աստծո ուխտի տապանակի գործունեությունը իրանց երկրի մեջ, և տեսանք Եսայի մարգարեության մեջ, որ եթե գալիս էր, երբ որ գալիս էր Աստծո փառքի ներկայությունը, կուրքերը սարսափահար էին լինում և կոտրվում էին և հալվում էին մոմի պես և խափանվում էր չաստվածների, այսինքն թշնամու ողջ խորհուրդը, նպատակն ու ծրագիրը։ Ուզում եմ իմանաս, որ ընդունելով, ունենալով, ձեռք բերելով Աստծո փառքի ներկայությունը քո կյանքում, դու կտեսնես թշնամու խորհուրդները խափանված քո կյանքից, նրա գործունեությունները դադարած քո կյանքի մեջ։ Բայց ուզում եմ ուշադրություն դարձնես այստեղ, որ երբ որ փղշտացիք տեսան ուխտի տապանակի գործունեությունը իրենց երկրում, տեսան Աստծո բերած ավիրվածությունները իրենց երկրի մեջ, սարսափից որոշեցին Աստծո տապանակը ետ ուղարկել, խորհուրդ հարցրեցին, դու գիտեք այդ պատմությունը, չեմ ուզում դրա վրա անդրադառնամ, բայց ասածս էսա, որ թշնամին անգամ տեսավ Աստծո փառքի ներկայության, զորության գերբնական ներգործությունը և վախից, սարսափից որոշեց տապանակը ետ ուղարկի, այն էլ բազում նվերներով և ընծաներով։ Հետաքրքիր է, թշնամին գիտակցում էր Աստուն մեծարելու, Աստուն պատվելու դրա կարևորությունը։ Նա հասկացել է, թշնամին հասկացել է, որ Աստծո ժողովուրդը ճիշտ պատվի չի արժանացրել Աստուն։ Եվ դրա համար նա գերեվարվեց, բայց ինքն Աստվածը լինելով թշնամու սահմանի մեջ բերեց մեծամեծ ավիրվածություններ և թշնամին գիտակցեց, որ այդ Աստուն իրա երկրում պահել հնարավոր չի և որոշեց ետ ուղարկի, ընդ որում շեշտում եմ նորից նվերներով և ընծաներով։ Եվ գրված է, մի նոր սայլ շինեցին և երկու կաթնատու էրինջներ ընտրեցին, որոնց վրա լուծ չէր դրված, և ասում նրանց հորթերը էրինջների հետևից դնելով Աստծո տապանակը դրեցին սայլի վրա և ուղարկեցին Իսրայելը։ Դա կարող ենք տեսնել Առաջի թագավորած 6-րդ գլխում։ Եվ ուզում եմ այստեղ նկատես, որ էրինջը խոսում է
մեր անցյալի մասին ներկայացնում, այլ ինչ ներկայացնում է մեր անցյալը։ Եվ եթե որևիցե մեկն ուզում է իր ներկան կառուցել իր անցյալի վրա, Աստված երբեք այդ կարգով չի գա այդ վայրը։ Ուրեմն աշխատի, որ քո ներկան չկառուցես քո անցյալի վրա, այլ քո ներկայի մեջ հանձնվես, տրվես Աստծուն, անկախ նրանից, թե ինչ իրավիճակներ ես ունեցել անցյալում։ Ի նկատի ունեմ, թե ինչքան հրաշալի կերպով վայելել ես, թե պետ վայելել ես Աստծո փառքի ներկայությունը, բայց դա եղել է երեկ, դա անցյալում է, եւ քո ներկան պիտի ուղղակի ընծայված լինի Աստծուն, համաձայն ես։ Եվ այստեղ գրված է, որ երբ որ Սայլը հասավ Իսրայելի սահմանը, մի հսկա քարի դեմ առավ եւ կանգնեց։ Գիտես, որ այստեղ այս հսկա քարը խորհրդանշում է Աստծո կենդանի, ճշմարիտ, զորավոր, փառավոր խոսքը։ Հիշում ես նաեւ Դանիելի գրքի մեջ Նաբուկոդոնոսոր թագավորի երազի մեջ գրված է, որ մի մեծ հսկա քար պոկվեց ժառից, եկավ եւ զարկեց առանց ձեռքի միջամտության, եկավ եւ զարկեց Նաբուկոդոնոսորի երազում եղող գուրկի արձանին եւ քանդվեց։ Դա Աստծո խոսքն էր։ Տվյալ դեպքում Աստծո խոսքի համաձայն ինքն Աստված էր իր սրտի մեջ չէր ուզում, որ էրինջների սայլի վրա լինելով մտնել Իսրայելի տարածքը։ Դրա համար Աստծո խոսքը կանգնեցրեց, որովհետև Աստված պիտի մտներ Իսրայելի տարածքը հենց Աստծո խոսքի համաձայն, այսինքն թե տապանակը պիտի լիներ քահանաների ուսերի վրա։ Եվ գրված է, այստեղ շարունակությունում տեսնում ենք, որ իսրայելացիք արդեն տեսան ուղտի տապանակը, մոտեցան, սայլից իջացրեցին, եւ գրված է, որ իսրայելացիք որոշեցին տեսնել ուղտի տապանակի պարունակությունը, եւ մի կողմ հրեցին տապանակի վրա եղող քաղության ծածկոցը, որի վրա կար երկու ոսկյա քերովբեները, որը խորհրդանշում էր Աստծո փառքի ներկայությունը։ Ուշադիր ես։ Եվ ասում են, երբ որ իսրայելացիք արդեն հրեցին այդ քաղության ծածկոցը, մեկ ակնթարթում զարկվեց 50,070 իսրայելացին։ Ինչի՞, որովհետև քաղության ծածկոցը անտեսեցին, անարգեցին, մերժեցին։ Գիտես, Ելից 25-ում 16-22 համարներում 7-ը համարի մեջ 7-ը անգամ Աստված շեշտադրում է քաղության ծածկոցի մասին, որ պիտի լինի ուխտի տապանակի վրա, որի վրա պիտի հսկին ոսկյա երկու քերովբենները։ Եվ մենք գիտենք, որ այդ քաղության ծածկոցը նոր կտակարանում համարվում է Հիսուս Քրիստոսը եւ Քրիստոսով եղող շնորհքն ու ողորմությունը։ Ուրեմն ուշադիր լսի, երբ որ Իսրայելի ժողովուրդը տեսավ տապանակ եւ որոշեց տապանակի պարունակությունը տեսնել, դրա համար ինքն մի կողմ վանեց Քրիստոսին, մի կողմ վանեց քաղության ծածկոցը, նրանով եղող շնորհքն ու ողորմությունը, եւ դեմ առ դեմ հանդիպեց Աստծո օրենքին եւ զարկվեց 50,070 մարդ, նրանց մեջ կային ղևտացիներ եւ քահանաներ էլ, բայց այդ ղևտացիներն ու քահանաները արդեն օտարացել էին Աստծո հետ ունեցած հաղորդակցությունից, հարաբերությունից։ Ես չգիտեմ այս օրերի մեջ որքան ես դու օտարացել Աստծո հետ ունեցած հարաբերությունից, բայց ուզում եմ ասեմ, որ այս օրերը կնպաստեն, որ յուրաքանչյուրս այս պահից սկսած ավելի ու ավելի հաստատվենք Աստծո խոսքի վրա եւ ավելի գնահատենք Աստծո փառքի ներկայությունը, եւ գիտակցենք, որ Աստծո փառքի ներկայությունն է, որ պահպանում է մեզ, ոչ թե մեր երհզոր լինելը։ Այո, մեր երկիրը պաշտպանված է Աստծո փառքի ներկայության ներքո։ Նայեք քո շուրջը եւ տես, բազում երհզոր երկրներ սարսափից ուղագի կորցրել են իրենց հավասարակշռությունը, բայց փառք Աստուն, որ մեր երկիրը Աստծո հովանու ներքո պահպանել է այն հավասարակշռությունը, եւ մենք յուրաքանչյուրս պիտի գիտակցելով ձգտենք Աստուն ավելի պատվի արժանացնենք մեր կյանքում, մեր ընտանիքներում Իսուս Քրիստոսի զորավոր անունով։ Ամեն, համաձայն ես իմ հետ։
Դա բարի ձերքը եւ ասա ես դրան համաձայն եմ Տերն օրհնի ձեզ։ Ուրեմն տեսնում ենք որ առաջի թագավորած 7-րդ գլխում Այդ կատարվածից հետո արդեն տապանակը բերեցին դրեցին Աբինադաբի տուն։ Աբինադաբ նշանակում է բարեխոսության հայր, ասա բարեխոսություն։ Գիտես, տապանակը դրվեց Աբինադաբի տանը եւ գրված է որ այնտեղ 20 տարի տապանակը մնաց այդ Աբինադաբի տանը եւ պատվիրեցին որ Աբինադաբի ավակ որդին Եղիազարը պահպանություն անի, ծառայություն մատուցի Աստծո տապանակը եւ Աբինադաբի ավակ որդին 20 տարի հսկում ու ծառայություն էր մատուցում Աստծո ուխտի տապանակին, այսինքն Աստծո փառքի ներկայությանը։ Ուրեմն Եղիազար նշանակում է Աստված օգնական է քեզ։ Գիտես, Աստծո օգնության շնորհիվ է, որ ես ու դու կարող ենք ճիշտ եւ արժանավայել Պաշտամունք ծառայություն մատուցենք Աստծուն։ Եվ իմի հարց տուր ինքդ քեզ։ Աստծո տապանակը լինելով քո կյանքի մեջ, դու ինչպես ես վերաբերվում տապանակի նկատմամբ։ 20 տարի տապանակը մնաց նրա տանը, եւ 20 տարվա ընթացքում այդ տունը օժնվեց Աստծո կողմից։ Երկրորդ թագավորած գրքում ենք 6-րդ գլուխ 11 համարում, տեսեք, առաջի թագավորած գրքում 6-ից սկսած եւ հենց առաջի թագավորած գրքից մինչեւ իմի երկրորդ թագավորած գիրքը 6-րդ գլխում արդեն 20 տարի անցել է եւ հիմի Դավիթը որոշել է, Դավիթ թագավորը որոշեց, որ ուխտի տապանակը բերի Աստծո քաղաքը, Դավթի քաղաքը։ Եվ գիտես, այստեղ գրված է, որ Դավիթը Աստծո ժողովրդից ընտրեց լավագույններին, ասա լավագույններին։ Բայց գիտես, լավագույն լինել դա դեռ չի նշանակում ունենալ Աստծո փառքի ներկայությունը։ Լավագույն լինել դա նշանակում է քեզ տրված է հնարավորություն վայելել Աստծո փառքի ներկայությունը։ Բայց այստեղ ինչ որ բան բաց թողվեց, մենք քիչ հետո կդիտարկենք։ Այստեղ գրված է, որ Դավիթը ընտրեց Իսրայելացիներից Աստծո ժողովրդից լավագույններին եւ գնաց տապանակը բերելու։ Եւ գնաց տապանակը բերելու, տապանակը, որի վրա կոչված էր քերովբենների վրա բազմող զորած տիրոջ անունը, Եհովա Սաբաոֆտի անունը։ Այդ տապանակի վրա կոչված է զորած տիրոջ անունը, Աստծո փառքի ներկայությունը։ Դավիթը որոշեց բերի։ Եվ գրված էսպես։ Եվ նրանք մի նոր սայլ շինեցին, ինչպես որ դե տեսնում ենք փղշտացիներն էին վարվել, մի նոր սայլ շինեցին եւ տապանակը դրեցին այդ նոր սայլի վրա եւ Աբինադաբի որդիները երկուսը, Վոզան եւ Աքիովը քշում էին եզների սայլը։ Եզները խորհրդանշում են մարդու ներկան, որ դեռ տրված չի, որ դեռ ընծայված չի, որ դեռ զոհաբերված չի Աստծո համար։ Եվ Վոզան քշում էր եզների սայլը, եւ երբ որ պիտի ուրվորա էր մոտենային այդ քաղաքին, Երուսաղեմին, Իսրայելի, այն վայրը, որտեղ պատրաստված էր Դավթի կողմից, գրված է, որ եզների սայլը ծրվեց, թեքվեց, շրջվեց, եւ տապանակը ուրվորա էր վայր պիտի ընկներ, եւ Վոզան ձերքը մեկնեց, որ պահի տապանակը, բայց Աստված զարգեց Վոզային եւ նա մեռավ։ 20 տարի Վոզան մեծացել էր տապանակի շուրջը վազվզելով։ Նա 20 տարի կպել, հպվել էր տապանակին սովորականի պես, բայց ոչ մի հարված չէր եկել նրա վրա։ Եվ այստեղ արդեն տեղափոխման ժամանակ, երբ որ Աստված չուզեց եզների սայլի վրա մտնի Դավթի քաղաքը, Աստծու համար ավելի արժան համարվեց, որ
Tapanaka sailitsa vair enkni kan te yes deri saili vra mtni davti shinats khagakh bats vozan chigitaktselov astro kamknu tsragira ir martkayin mtadrutyunneri hinki vra vor arten sovorakan er dartsel tapanakin kpnela inke sovorakani hamazayn kpav tapanakin bats ais ankam zarkvets gites Աստված չի ուզում, որ Աստծո ժողովուրդը վարվեն իրա հետ, այնպես ինչպես որ հեթանոսներն են վարվում, այնպես ինչպես որ անհավատներն են վարվում։ Եվ եթե մենք ընդունենք Աստծուն մեր համար որպես Տեր ու Փրկիչ, եւ եթե մենք մեր անձերը հնազանդեցրել ենք իրան ծառայելուն, ապա դա չպիտի լինի սովորականի պես, դա պիտի լինի հարգանքով, ակնածանքով եւ Աստծո նկատմամբ ունեցած մեր գողունակությամբ ու շնորհակալությամբ գիտակցելով իր կամքն ու ծրագիրը։ Եվ այստեղ տեսնում ենք, որ թեպետ որ ոզան տարիներ ապրել էր տապանակի կողքին, կողքի նա իր եղբոր հետ մեծացել էր տապանակին հպվելով, բայց Աստված տվյալ ժամանակաշրջանում զարգեց, ինչի, որովհետև ոզայի ծառայությունը կայանում էր նրանում, որ ինքն ընդամենը պիտի սայլը քշեր, նա չպիտի կպներ տապանակին։ Շատ հավատացյալներ Աստուծո ծառայությունը համարում են սովորական, սովորականի պես, դե տարիներ արդեն մասնակցում են եկեղեցում, տարիներ արդեն ծառայությունների մեջ են, տարիներ արդեն շփվում են Աստծո խոսքի, տարիներ գիտեն Աստծո մասին, դա շատերի համար դարձել է սովորական, բայց ուզում եմ այստեղ տեսնես, որ երբ որ Աստծո ժողովրդից գետ մեկը սովորականի պես վարվեց եւ ուզեց կպնել տապանակին, նա զարգվեց, եւ անգամ Աստծո ժողովուրդը, որ ուզեց տեսնել նրանում եղող պարունակությունը, կարծելով, որ թշնամին կողոպտել է տապանակի միջի պարունակությունը, նա զարգվեց, այնպես որ թող որևիցե մեկս որպես Աստծո ծառա մեր մարդկային մտքին չտրվենք, մեր մարդկային մտադրություններին, խորհուրդներին չհանձնվենք, այլ վստահենք Աստծո ամենակարող զորությանը, որ Աստված կարող է փրկել մեզ ամեն խնդիրներից, եթե իհարկե մենք իր հանդեպ չվարվենք ինչպես հեթանոսները, իր խոսքին, իր նկատմամբ ունեցած ծառայության, իր հետ ունեցած հաղորդությունը, հաղորդակցությունը, որ մենք ունենք, դա չպիտի լինի սովորական։ Այո, անգամ եկեղեցի մտնելը, այն տարածքը, որ պատկանում է կոչվում է եկեղեցի, որտեղ հավաքվում են Աստծո միջոցով վերածնված մարդիկ, դա չպիտի լինի սովորական քո համար։ Եվ եթե մինչ այսօր դու այդպես ես մտածել, հիմի վերանայի քո հավատքը, ինչպիսին է քո ծառայությունը, դու արդյոք ճիշտ տեղում ես քո ճիշտ կոչման ու ծառայության մեջ, եւ կարեւորագույն բաներից մեկն է սա, դու սովորականի նման ես վարվում Աստծո հետ ունեցած ծառայությանդ մեջ, թե գնահատում ես Աստծո մեծությունը եւ արժեքավորում ես նրա փառքի ներկայությունը։ Եվ տեսնում ենք, որ Դավիթն այստեղ տրտմեց, վախեցավ եւ տապանակը չբերվեց այնտեղ, որտեղ որ նախասահմանված էր, տապանակը դրեցին ուրեմն Աբդիդոնի տունը, Աբդիդոն, որ նշանակում է հողագործ, եւ 3 ամիս տապանակը մնաց Աբդիդոնի տանը, եւ Աստված գրվածա օրհնեց նրա տունը, ասա Աստված օրհնեց նրա տունը։ Գիտես, 3 ամիս հետո Դավիթը տեղեկացավ տապանակի գործունեության մասին, որ տապանակի գտնվելու պատճառով Աստված օրհնում էր այդ անձիտունը, որոշեց, որ տապանակը բերի, վերջապես բերի այնտեղ, որտեղ իր համար տապանակի համար պատրաստված էր։ Երկրորդ թագավորած 6:12-ում են կարդում, եւ առաջի մնացորդած 15:11-ից ենք կարդում, այնտեղ տեսնում ենք այս իրավիճակները։ Լսեք, Դավիթը գնաց քահանաների ու ղեկավարների մոտ եւ ասեց, որ գնում ենք տապանակը բերելու, բայց ուշադրություն դարձրեք, այստեղ ասում է. առաջի անգամ ձեզ
Ձեր այնտեղ չլինելու պատճառով Աստված զարգեց մեզ։ Քանի որ մենք Աստծուն չպատվեցինք, չպաշտեցինք այնպես, ինչպես որ նա արժանի էր։ Իսկ ինչպես էր արժանին, որ Աստծուն պաշտամունք մատուցեին և պատվեին, չէ՞ որ գիտենք, որ Աստծո օրենքի մեջ գրված էր, որ տապանակը պիտի լիներ քահանաների ուսի վրա, և քահանաները պիտի սրբացված լինեին, որպեսզի քահանաները կրեին ուխտի տապանակը։ Առաջի դեպքում տեսնում ենք, որ Դավիթը չկարողացավ, չհաջողվեց Դավթին տապանակը բերել իր պատրաստված քաղաքը, և հիմնական պատճառն էստեղ Դավիթն ասում է, որ ձեր այնտեղ չլինելու պատճառով քահանայությունն է և լևտացիներն են, և Դավիթը նրանց ասում է, քահանաներին ասում է, ձեր այնտեղ չլինելու պատճառով դու Աստծո կողմից ընտրված ես որպես քահանա, և արդյոք դու քո ճիշտ տեղում ես, չէ՞ որ քո այնտեղ չլինելու պատճառով, հենց դրա պատճառով Դավիթն ասում է, Աստված զարգեց մեզ։ Գիտես, առաջի անգամ Դավիթն ուզեց տապանակը բերել, ճիշտ այնպես, ինչպես փղիշտացիներ, ինչպես թշնամին էր ետուղարկել տապանակը, բայց Աստված այդպես չէր ուզում։ Աստված ուզում էր, որ ինքը գա, նա ուզում էր, որ գա պատրաստված քաղաքը, բայց ոչ այնպես, ինչպես Դավիթն էր պատկերացնում, այլ այնպես, ինչպես խոսքն էր ասում։ Գիտես, շատ անգամ մենք ուզում ենք իբր թե Աստծո համար ինչ-որ գործ անենք, բայց անում ենք ոչ խոսքին համապատասխան կերպով, դրա համար չի հաջողվում։ Ուզում եմ իմանաս, որ այնտեղ, որտեղ դու տեսել ես քո պարտությունը, դա խոսում է այն մասին, ոչ թե Աստված չի ուզեցել քեզ հաղթություն տալ, այլ որ դու արել ես մի բան, որը չի համապատասխանի Աստծո խոսքին, այլ դու տրվել ես քո մտքին, քո խորհուրդներին, քո մտածելակերպին, թե պետ ուզեցել ես Աստծո համար ինչ-որ բան անես, բայց չի ստացվել։ Ուզում եմ իմանաս, լավագույն ժամանակն է, որ անդրադառնաս Աստծո խոսքի ճշմարիտ հիմունքներին։ Դավիթը դա որոշեց անել, այս անգամ նա ասում է, որոշել եմ տապանակը բերեմ, բայց ամբողջությամբ Աստծո խոսքին համապատասխան, և առաջի անգամ դուք այնտեղ չլինելու պատճառով, առաջի անգամ տապանակը ձեր վրա չլինելու պատճառով զարկը եկավ, իսկ այս անգամ որոշել եմ Աստծո խոսքի համաձայն դա անել։ Գիտես, հես ու երրորդ գլխում տեսնում ենք, որ տապանակը գրող քահանաները կանգնեցին հեղեղատ գետի մեջ, և հորդանան գետի մեջ, և հորդանան գետը բացվեց, ճեղքվեց։ Գիտես, հորդանան գետը մի վայր էր, որտեղ ամեն ինչ ընկնելով ավիրվում էր, նա խափանում էր իր դեմ դուրս եկած ամեն մի իրավիճակներ, և իմի Աստծո ժողովուրդը պիտի անցներ հորդանանովը, բայց մինչ որ հորդանանովը կարողանային անցնեին, Աստծո ուխտի տապանակը կրող քահանաները վերցրեցին իրենց ուսերի վրա տապանակը և կանգնեցին հորդանանի ջրերի մեջ, և ջրերը բացվեցին։ Միևնույն ժամանակ տեսնում ենք Եսու 6-ում, որ տապանակը կրող քահանաները կանգնեցին Երիքովի հզոր պարիսների առաջ, և յոթ քահանաները հնչեցրեցին հոբելյանական փողերը, և պարիսպները քաղաքի քանդվեցին։ Անկախ նրանից, թե թշնամին ինչ ուժ, ինչ զորություն, ինչ զորքա բարձրացրեք քո դեմ, կրիր տապանակը քո ուսերի վրա։ Եղիր ճիշտ կերպով Աստծո առաջ կանգնած, որպես տապանակը կրող քահանա կանգնի, և կտեսնես, որ թշնամին ամբողջությամբ խափանվեց, նրա գործունեություններն ու ծրագրերը դադարեցին, նրա ուժն ու կարողությունը խափանվեց, ինչի, որովհետև դեմ առ դեմ կանգնեց Աստծո փառքի ներկայությանը։ Եվ հիմա այստեղ տեսնում ենք, Դավիթն ասում է, միակ պատճառը, որ Աստված չուզեց գալ այն քաղաքը, որ պատրաստված է, դա այն է, որ դու որպես քահանա, դու որպես ղևտացի քո ճիշտ տեղում չէիր։ Եվ հիմա շարունակում ասելով առաջի մնացորդ 15-14-ում, որպես քահանա, որպես ղևտացի, սրբիր քո անձը, քո սիրտն ու միտքը, սրբիր քո խշմտանքը, որպեսի տապանակը քո վրա կրելով բերես Աստծո քաղաքը։ Տվյալ դեպքում Երուսաղեմն էր,
Այսօրվա դեպքում Հայաստանն է։ Աստված ուզում է իր փառքի ներկայությունով գա հայոց երկիրը ամբողջությամբ պահպանելու, ապահովանելու, բայց դու որպես կանչված քահանա պատասխանատվություն ես կրում ճիշտ տեղում լինելով, ճիշտ կերպով կանգնելով եւ կրելով տապանակը քո ուսերի վրա։ Աստված ուզում է պահպանել հայոց երկիրը ամեն տեսակի թշնամիներից։ Ուզում եմ նկատես, որ տապանակը տարվեց իսրայելացիներից հեղի քահանայության ժամանակ, բայց ետ վերադարձվեց Դավթի թագավորության ժամանակ։ Ուզում եմ իմանաս, որ եթե դու քո քահանայությունը ճիշտ չես կատարել, դա նշանակում է, որ դու չես կարողացել թագավորես Աստծուց տրված քո կյանքի վրա, եւ դու տրվել ես քո մտքի, քո զգացմունքներին, քո սրտի ձգտումներին, մարմնավոր խորհուրդներին եւ տապանակից զրկվել ես։ Հիմի ժամանակն է, որպես Աստծո քահանա սրբվես, մաքրվես եւ կրես տապանակը քո ուսերի վրա։ Ամեն։ Նաեւ ուզում եմ տեսնես, որ 20 տարի Սամուղը, որ առաջի թագավորն էր Իսրայելի, նա երբևիցե գետ մեկ անգամ հետաքրքրված չէր տապանակը բերելու, որովհետև նրա համար կարևորն իր թագավորությունն էր։ Ինքն կարծես թե կարիք էլ չեր զգում Աստծո տապանակի, այսինքն Աստծո փառքի ներկայության։ Միգուցե դու քո կյանքի տարիների մեջ եղել ես մի իրավիճակում, որտեղ իրականում չես էլ զգացել Աստծո տապանակի բացակայությունը, բայց հիմի երկրի իրավիճակները նպաստում են, որ դու գիտակցես, որ քո կյանքում բացակայում է Աստծո փառքի երբնական ներգործությունը, եւ Աստված չի ուզում, որ դու լինես ընդամենը բնական հավատացյալ, քանի որ կանչված ես գերբնական Աստծուն ծառայելու, դու դրա հետ համաձայն ես, հալելույա։ Եվ այստեղ տեսնում ենք առաջի Պետրոս 2:9-ում, տեսնում ենք, որ մենք Աստծո կողմից ընտրված ժողովուրդ ենք, սուրբ ազգ, ընտիր սերունդ, կանչված թագավորական քահանայության մեջ, դրա համար ինչքան կարևոր է, որ լինելով կանչված թագավորության քահանայության մեջ մաքրենք մեր սիրտն ու միտքը, մաքուր պահենք մեր կյանքը Աստծո առաջին, որպեսզի բերենք Աստծո փառքի ներկայությունը մեր կյանքերում, մեր ընտանիքներում, մեր ծառայությունների մեջ, մեր երկրի մեջ, Իսուսի զորավոր անունով։ Երեմիա գրքի մեջ 23:34-ում կարծես թե քարոզելս էսպես գալիս է կամ ասկամաց, ես սկսում եմ քարոզել։ Ուշադրի լսի, Երեմիա 23:34-ում գրված է, որ որոշ քահանաներ, 34-ից որ կարդում ես, ասում է, որ որոշ քահանաներ ասում էին, որ տիրոջ խոսքը, տիրոջ ծառայությունը բեր է դարձել մեզ համար։ Դրանք այն քահանաներն էին, որոնք դրվել էին իրենց մտքի, մարմնավոր մտքի խորհուրդներին և իրենց միտքը կուրացել էր։ Ռոմեացիների գիրքն ասում է, որ Աստուն ճանաչելով աստվածավայր կերպով չփառավորեցին նրան, տրվեցին իրենց մտքի խորհուրդներին եւ իրենց սիրտը խավարեց։ Այստեղ Երեմիա 23-ում գրված է, որ քահանաներ կային, որոնք ասում էին՝ «Բեր ա դարձի Աստծո խոսքը մեր համար, բեր ա դարձի Աստծո ծառայությունը մեր համար»։ Ուզում եմ իմանաս, որ Աստված այդ քահանաներին ասում է՝ «Դուք ինքներդ եք բեր դարձել իմ համար, դուք ձեր խոսքով եք բեր դարձել ձեր կյանքի մեջ», եւ խոսքն ասում է, որ եթե դուք շարունակեք այդպես անել, ես կթողեմ ձեզ։ Ուրեմն եկեք այս խոսքը մեզ թափեցնում է, որ երբևիցե Աստված պաշտությունը բեր չհամարեց, երբևիցե Աստծո պատգամ, Աստծո խոսքը բեր չհամարեց, որովհետեւ Աստծո խոսքը ծանրություն չի, բեր չի, այլ այն գալիս է մեր կյանքում եղող ամեն ծանրություն մեր վրայից թոթափելու։ դու համաձայն ես սրա հետ։ Հալելույա մեր Տեր Իսուս Քրիստոսին։ Լինելով որպես Աստծո քահանա, Մաղաքիա 2:7-ում ասվում է, որ տիրոջ քահանայի շուրթերից պիտի Աստծո գիտությունը բխի, եւ ասում է, որ ժողովուրդը պիտի ակնկալեն քահանայի շուրթերից բխած Աստծո խոսքը։ Եվ ինչքան կարևոր է, որ դու գիտակցես, որ որպես քահանա դու կանչված ես ժողովրդի համար կանգնելու Աստծո առաջին։ Օր առաջ ես պատգամ էի ուղարկել մեր ծառայական թիմին, եւ այնտեղ խոսքն ես էր, որ Գեդեոնը պարփակված լինելով, շրջապատված լինելով թշնամիների կողմից, Աստծո ժողովուրդը իրենց համար
ծածկոցները ին պատրաստել, թաքստոցները ին պատրաստել եւ գրված է որ նա չի կարողանում ցանել անգամ, քանի որ ճշնամին շրջապատել է եւ Գեդեոնը մտածում էր գոնե միայն իր ընտանիքի համար հոգ տանի, բայց Աստծո հրեշտակը հայտնեց իրան ու ասեց դու հզոր զորավոր, գնա քեզանում եղող իմ զորությունով ազատիր իմ ժողովրդին, գիտես ինչքան ժողովուրդ կա, ինչքան մարդիկ կան, որ սպասում են քո ծառայությանը, որ դու պիտի կանգնես վերջապես հայացքդ չկենտրոնացնես իրավիճակների վրա, այլ հառես դեպի կենդանի Աստծուն եւ կանչելով նրա փառքի ներկայությունը, սրբելով քո խշմտանքն ու սիրտը եւ քո կյանքն Աստծո առաջին գրես իր փառքի ներկայությունը քո կյանքի մեջ, որովհետեւ դու կանչված ես հենց դրա համար, լինելով ամենակարող Աստծո քահանա։ Եւ որպես ամենաբարձյալ Աստծո քահանա, ինչպիսին է մեր սրտի խորհուրդները, ինչպիսին է մեր շուրթերի խոսքը եւ ինչպիսին է մեր ապրելակերպը, արդյոք մենք ճիշտ կերպով ենք վարվում Աստծո նկատմամբ, արդյոք մենք ճիշտ տեղում ենք, մենք մեր ճիշտ կոչման ու ծառայության մեջ ենք, որի մեջ Աստված մեզ դրել է։ Ուր որ այդ վերջացնեմ, ուշադիր լսիր, երբ որ քահանայապետը զոհասեղանի որայից արյունը վերցնում էր եւ մտնում մեր սրբության սրբոց, այնտեղ դրված ուխտի տապանակի վրա եղող քաղության ծածկոցի վրա հսկող երկու կերուբների, ոսկյա կերուբների թևերի մեջտեղից լցնում էր արյունը, եւ երբ որ արյունը գալիս էր քաղության ծածկոցի վրա, Աստծո փառքի ներկայությունը գալիս էր խորանի վրա, եւ գրված էր որ հերվից երևում էր Աստծո գրակիսյունը, Աստծո փառքի ներկայությունը, այնպես որ եթե դու դրվես քո ծառայությանը եւ սրբացնես քո անձը Քրիստոսի արյան շնորհքի ներքո, հերվից երևնա Աստծո փառքի ներկայությունը քո կյանքում։ Եւ գիտես Երի 33:10-ում գրված է, երբ որ Մովսեսը մտնում էր Աստծո խորանի մեջ, երբ որ Մովսեսը մտնում էր Աստծո խորանի մեջ, Աստծո փառքը երկնքից որպես գրակիսյուն գալիս էր խորանի դրան առաջ, եւ բոլոր ժողովուրդը իրենց վրանների մոտիցը հերվից տեսնում էին Աստծո փառքի ներկայությունը, կրակի սյունը որպես լույսի սյուն խորանի դռան առաջին։ Ուզում եմ իմանաս, որ խորանը լուսավորվում էր 4-ը կարգի լույսերով։ Եկեք դիտարկենք այդ։ Առաջի լույսը, որ խորանը լուսավորվում էր, դա հենց կոչվում էր բնական լույս։ Բնական լույս, արևի լույսով, բնական լույսով լուսավորվում էր խորանը, բայց ուզում եմ իմանաս, որ ամեն հաջորդ օրը այդ օրվա լույսը համարվում էր անցյալ, եւ ներկա լույսը համարվում էր ներկա, բայց դա կոչվում էր բնական լույս։ Լսի, Աստված երբեք չի ուզում, որ դու բնականորեն պաշտես իրեն, բնականորեն հավատաս իրեն, դու կանչված ես գերբնականի մեջ լինելու համար Իսուսի զորավոր անունով։ Ժամանակն եկել է եկեղեցի, ժամանակը եկել է վերստին ծնված անձ, որ դու այն ինչ որ սովորել ես, այն ինչ որ արել ես տարիների ընթացքում, որ դու կոչվել ես հավատացյալ, ժամանակը եկել է հավատքդ կիրառելու, գործածելու Աստծո փառքը բերելու համար Իսուսի զորավորանալու։ Երկրորդը, որը լուսավորում էր խորանը, դա զոհասեղանի գրակն էր, եւ մենք տեսանք, որ զոհասեղանի գրակից վերցրած այդ արժունը, որը լցվում է, ուրեմն զոհասեղանի գրակը խորհրդանիշն է նրան, որ դու ընտրված ես Աստծո կողմից, դու պիտի ընծայվես Աստծուն եւ դու պիտի սուրբ կյանք ապրես Աստծո համար, ամեն, եւ դա իրականում լուսավորում է խորանը։ Մենք ամենքս խորան ենք Աստծո համար, բայց չպիտի բավարարվենք բնական կանոնակարգով։ Դե նորմալ է, ես հավատում եմ, եկեղեցի եմ գնում, մի քիչ աղոթում եմ, երբ որ կարիքն եմ ունենում, մի քիչ կարդում եմ, երբ որ ազատ եմ լինում, դա բնական կյանք է, բայց Աստված ուզում է, որ ես ու դու գերբնական կերպով հավատանք ու հետևենք Իսուս Քրիստոսին, ընտրված լինելով ընծայվենք նրան եւ սուրբ կյանք ապրելով լուսավորենք Աստծո խորանը։ Եվ երրորդը, մենք տեսնում ենք, որ ոսկե ճրագակալի 7 աշտանակներն էին, որ լուսավորում էին խորանը, եւ դա խոսում է ճիշտ ու առողջ հաղորդակցության մասին, ասա հաղորդակցություն, ճիշտ ու առողջ հաղորդակցության մասին, եւ Աստված ուզում է, որ այո, ես ու դու ճիշտ ու առողջ հաղորդակցություն ունենալով Աստծո փառքի ներկայությանը հետ մեր անձերը որպես խորան լուսավորեն։ Չորրորդը տեսնում ենք այստեղ արդեն, որ երկնքից եկած գրակն է, որպես
Աստծո փառքի ներկայությունը որպես կրակի սյուն, որ գալիս էր խորանի մեջ եւ գրված էր, որ այդ կրակը հերբից երևում է։ Դա խոսում է Աստծո փառքի գերբնական ներկայության մասին, դա խոսում է այն մասին, որ Աստված հավանում է քեզ, խոսում է այն մասին, որ Աստված հավանելով քեզ իր բոլոր խոսմունքները իրականություն է դարձնում եւ ուզում է, որ ես ու դու իր հետ գերբնական հաղորդակցության մեջ մտնենք Հիսուսի անունով, ամեն, որպես քահանա։ Ես ու դու ունենք պատասխանատվություն։ Աստված ինքն ուզում է գա մեր կյանքում, մեր ընտանիքում, մեր երկրում եւ ծառայությունների մեջ, բայց ես ու դու պիտի գրենք պատասխանատվություն մեր անձերը սրբելու համար, որպեսզի իրականում Աստծո փառքի ներկայությունը գրող որպես քահանա բերենք այդ ներկայությունը մեր կյանքերի մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր ծառայությունների, մեր երկրի մեջ, բայց դու ունես պատասխանատվություն այդ ամենը գրելու համար։ Իսկ Քրիստոսի արյունը մաքրում է մեզ ամեն տեսակի մեղքերից, Հիսուսի զորավորանում։ Խնդիրը կայանում է նրանում, դու այսօր ծառայում ես Աստծո առաջին, իր նախասահմանությանը համապատասխան կերպով ու նրա նախասահմանությանը համապատասխան տեղում, թե քո նախընտրած կերպով եւ քո նախընտրած վայրում։ Մտածի դրա մասին եւ վերանայի այդ ամենը եւ թույլ տուր, որ Աստծո փառքի ներկայությունը լուսավորի քեզ եւ գերբնական զորությամբ առաջնորդի քեզ Հիսուսի զորավորանով, որովհետեւ հայտության գրքում տեսնում ենք, որ երբ որ Աստծո տաճարը բացվում է 11-ին, երբ որ Աստծո տաճարը բացվում է, Աստծո ուխտի տապանակը դրված է այնտեղ։ Այնպես որ դու որպես Աստծո տաճար, երբ որ քո սիրտը բացվի, պիտի այնտեղ իր փառքի ներկայությունը երևնա հստակ կերպով։ Ես ու դու իր տաճարն ենք եւ իմ ու քո կյանքում իր փառքի գերբնական լույսը պիտի լուսավորի, եւ երբ որ այդ լույսը գալիս է հերվից, մարդիկ տեսնում են, պարտադիր չի, որ դու ասես ես լույս եմ կամ ես հավատացյալ եմ, մարդիկ կտեսնեն քո ապրելակերպը, կտեսնեն, որ քո ուսերի վրա դու գրում ես ուխտի տապանակը եւ թշնամին պարտված վայր կընկնի քո ոտքերի առաջին, եւ գրված է թշնամու խորհուրդները ամբողջությամբ կխափանվի, թշնամին իր ողջ զորությունով մոմի պես կհալչի, ուղղակի մաքրիր քո սիրտը, խշմտանքը, շրթունքներիդ խոսքերը, վերցրու պատասխանատվություն, կրիր Աստծո տապանակը քո ուսերի վրա Հիսուսի զորավոր անունով։ Համաձայնես դրան ասա, ամեն։ Եկ անենք, եւ որտեղ որ ես ձերքդ մեկնի դեպի երկին եւ ասա, Տեր, ահա ես։ Ես ուզում եմ, որ դու քո փառքի ներկայությամբ ինձ կլանես, ինչպես որ Եղիայի զոհը ամբողջությամբ կլանվեց Կարմել ոսարի վրա։ Այո Տեր, դու ես միակ ճշմարիտ Աստվածը, Հիսուսի զորավոր անունով, եւ ես թոթափում եմ իմ վրայից ամեն ծանրություն, ամեն մարդկային մտադրություններից եղած խորհուրդներին տրված իրավիճակներ, որ ինձ հեռացրել էին քո ճշմարիտ խոսքի եւ քո գերբնական ներկայությունից։ Ես թոթափում եմ այդ ամենը եւ իմի վերցնում եմ այդ պատասխանատվությունը, ընդունելով, որ ես ընտրված եմ Հիսուս Քրիստոսի անունով, ես ինձ ընծայում եմ քեզ, ով Աստված սուրբ կյանք ապրելու, եւ ուզում եմ կրեմ քո փառքի ներկայությունը իմ կյանքիս մեջ բերելով, իմ ընտանիքիս մեջ բերելով, իմ գյուղիս, քաղաքիս, երկրիս մեջ բերելով, որպեսզի թշնամին ամբողջությամբ խափանվի եւ քո անունը ճշմարտապես կարավորվի Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ամեն։ Շարունակիր ավելի կարճել Աստծո խոսքից եւ կտեսնես, որ Աստծո փառքի ներկայությունը խափանում է քո կյանքից ամեն տեսակ թշնամու ներգործություններին Հիսուսի զորավոր անունով, ամեն։ Երեք օրտված, զորացված եւ հաստատված, ամեն։ Ալեն